Հնչում է ձեր վերջին զանգը։ Երեխեք, արա գնում եք կուլտուրայտուն, մի հատ տեսեք այնտեղ ամեն ինչ կարգին է, թե չէ, ինձ անպայման զանգում եք, եղա, միացեք։ Ալո։ Ինտեր Մարտիրոսյան։ Հա Գագիկ ջան։ Սցենարը չկա։ Ո՞նց սցենարը չկա։ Մի հատ ուշադիր նայեք, նելի ին նորից հարցրու, մի հատ այդտեղ լրիվ նայեք։ Լավ։ Ահա։ Երեխեք, Գագիկն ու Նելին հենց նոր զանգեցին, սցենարը չկա։ Ուրեմն տեսեք ինչ ենք անում։ Մի մասը գնում եք այն մյուս կորպուսում եք մանգալ դասարան, ինֆորմատիկայի կաբինետ ուսուցչանոց։ Մի մասը գնացեք կուլտուրայի տուն, դուք երեք այնտեղ եկեք, կհիշեք որտեղ կլինի։ Մի խոսքով, հա, մի խղուտ, մի խառնվեք, ինձ թվում է պիտի լավ լինի։
Mm-hmm.